խաշել եմ այն միսը, որը տատիկն ու պապիկը ուղարկել էին Դավիթի համար, խաշելուց հետո մանրացրել եմ և պահում եմ ես ամանի մեջ ու հետո ամեն ճաշիկի հետ իրան հանում եմ մաս-մաս, լցնում եմ, հետա գալիս, հետո բլենդում եմ, տալիս եմ իրան և քանի որ շատ լավ բուլոն է ստացվել նաև, բուլոնն էլ պահել եմ այս տարբերակով, հիմա ձեզ ցույց կտամ, տվացել եմ դրա համար ասենց ջրոտ. Բուլոնը պահել եմ այս սառույցի ամանի մեջ, կուբիկների կվերացվի ինքը ու արդեն ամեն ճաշի մեջ մի քանի կուբիկ կլցնեմ, այդպես բուլոն կլինի, ինձ թվում է հավեսա, հարմար է շատ։ Միաթ նայեք ինչ հատ տիրում ստեղ, ուրեմն ես են տորտնա, որը ես հարկել էի, ավերի ճիշտ են ինչ որ մնացել այդ տորտից, խորենը չայ վախում, արտաշեսն է խորենի վերջի կտորը, որ պահել էի, ոնց կարող էր ինքը չմասնակցել, եկավ կողքից փայ մտավ, իմ համար էլ սուրճ եմ դրել, այսօր սիրտս այնքան ուզում էր, ես ռաստվարի մի կոֆե, այդ կարամելը վերցրեցի, պա-պա-պա, այդ պապայիննա վաբշե, այդ քանը ինձ ակամեն ու պատկիացնում եք, ատամըցաված խոր, ահա, վսյո, ենքան հաճելի է, որ տանջվում ինչ-որ բան ես տխում ու տեսնում ես, որ պահանջարկ ունեշ եմ, որ նորից ես ուզում տխես։ Հասկացի, որ դավոն չի քնում, բապշետը պլանավորում էի քնացնել հետո լողանալ, բայց կան որ հասկացա, որ նի վիդացին է հետվը, ջոն, ուղակի որոշեցի լողանամ, հետո կքնացնեմ, ես որ կան որ շուտ աղթնացե ինքը, մի փոքր շատ թնգթնգիկը, հա իրի կունը տանձրև կարակային կողմերը լավ մութ են, սև են անվերը, կաղջար, կաղջար, ինչ ես ուզում, ես ես ուզում, բայց տեղ մանուր բաներ կան, մանուր ես խաղնը ուզում, բա որ ուտ ես այդ կոճակները, ինչ ենք անելու, ինչ են ու գիտե որ բացումա, ինչ ենք անելու, իմ սեր, իմ յեր, իմ յեր, բայց եսը դեպ կնածա, չեն կաղղանում արդնասնենք, որ էլ մոտ հեսա դասա, ես էլ ամեն գնը ուզում եմ գնամ արդաշեցի ճաշնասնեմ, որ էլ իսկապես արդեն կարիսա, մեկ անց կսանը, չեմ ուզում, որ շատ ակնում, գիշերներ ուշակնում, հա, բայց մենք
Kids, Jule Galis, Dose Talis, Palam Palum, Enomi, Wort, no Wort, no. Hungur, Hungur, in Asma, Wort, no Wort, no. Зимня, как сын глушит домашнее, как сын глушит домашнее, глушимый, а зиме она одна. А звезды тем не менее, а звезды тем не менее, чуть близко, но все как захолодно. Հորին մոտ երկրորդ դասն է ընթանում, ես է ձեր տիկտոքներ էի նկարում, դասից հետո ուզում ենք գնանք մի քիչ մանգալու, տեսնենք ստացվի թե չէ, Արտաշեսը փորձում է իր աղբորը խաղացնի, ինքը իրան խաղացնի, հենա գնաց որքան դի քո սարքածը, կամա չքաշես, բարես, չէ, լավ Արտաշես, թող ես ամեն գնի. Und meinen Ki Kandus. Und meinen Ki Kandun. Sieh mal, das ist in Sarkuma, genau meine Husarkotte Kondu. Du tonst wieder Kondut. Wo? Wo sind die Sarkin? Mein Kind, meinen Ki, ja, Charlie, du dir. Was nun, was? Ho. Ուղտեմ կես, հելը նայք ես չարաջությին, հելը, այդ ինչ ես ատեղ կանգնում նայում, խիկ հանդեցիր Արտաշեսի սարքածը։ Մենք դուրս ենք եկել մանգալու, որ են ենք Վանկոմատի մոտ են, ես էլ հայլում եմ, որ դավոշ չուզենամ է կենա, իմ սիրունիկը, ձյանը, մազերը դեղ չի էլ չորաց է նորմալ, բայց 50%-ով էլ, որ կապում եմ լավ չի չորանում, ամեն դեպքում ալարեցի պենով չորացնը, որ են ենք էլ եկան, եկեղեցինա, Արտաշես Հոձերս հանգիստ կայլ է, ույշ, յանի իմ մասին այլ է նպացում, կյանք, ինչ ես դու էտ կան սիրում? Ոտեմ ենոգը տաշո ես լատ աչի կուշալուս։ Մնոգը սլատ աչի կուշեշ։ Իմանանք էլ է, որ դարանիցիրում ամեն։ Հավախտից հան� Հանգստությումնի տեսակա, չես տեղ խոր։ Ոնց որ այդ թողու բող է այդ է, կոմիտացի չրնի ստեղ։ Ինչ է շտեղ։ Հանգիստը, հա, դե տեսեք խողոցը նեղա, ու բացի է, որ նեղա, նաև բանուկ չի այդքան։ Հա, մեկենաներ Բանը! Ստեղ նատ փոքի խանութկա, ինչ պախպաղակ էինք արնում, մենց Արտաշեսը բարևում այդ տատիկի միշտ։ Ես փողոցխա։ Բայց պախպաղակի սեզոնը պրծած։ Սիատ մալոզին ենկա, դեմ անաս փողոցխա։ Հա, հա, այս ծարեր կաշտանը գետին էին թապում, որ ասում եմ խորենը ասում եմ ոնց, ինձ տեղ դե թանք ծախում են, չէ, ես չի գիտեմ դա այդ նույն ուտելու կաշտանն էր, թե չէ, տեսքից նույն կաղին չէ խոր, հենց կաշտան, կարիչնիվի են կաշտանը, որը ծախում
Ես բարդու անուն չեմ տվել։ Մարդուչից մինգն է։ Արտաշեսը, արի բայ։ Արտաշեսը գնում է ուղիղ աղբոր առաջից, իսկ Դավիթ հետին տեսնում է մեզ իր տարածքում, ուրեմն ուզում է որ գրկենք անպայման։ Այո։ Այս ճանաչում։ Ես կաղնու։ Հա, կաղնու։ Չէ, կաղնու ծառեր ու դրանքից հիշեցի նաև այդ, որ դրսում ընկնում էին դենց կաշտաններ։ Հիշում եմ, որ հա, կաղին են նեղլիկ ժողուտնա։ Իսկ կաշտանը շագանակը։ Ես մի փոքր էին։ Արտաշես։ Հա։ Այդ դեմ կա։ Ահա։ Դավիթստանն է։ Ահա։ Գնում էին կլպում էի։ Հա։ Այդ բանը վերցուս էս կլպում է, ասում են խոզիկ է։ Խոզիկ է։ Այնքան կաղին զղտկվեց, որ չգիտեմ ինչ եղավ ու փռվեց։ Ոյ։ Մամա դեդ բան ստեղծին ասում են միշտ, բայց ինձ փոքր բան։ Հա, այնքան կաղին զղտկվեց, խոզի մասին է։ Բանը, փոքր վաղից էլ գիտեմ այդ բանը ստեղծում եմ։ Հիշում եմ, որ դպրոցում հանձնարարություններ էին տալիս, որ այդ կաշտան, մաշտան հավաքենք, աշուն էլի, ուսարկենք բան։ Կրիա, ոզնի, սենց բաներ։ Հիշում եմ, պոպոկի միջուկը հանում էինք, մեջի մասը բթում էինք այդ կաշտան, ու ինչ էինք սարկում, այն մարդ, արդեն չէ, ինչու կենթանիներ էինք սարկում։ Հետո հանձնարարում էին սիրուն տերևներ հավաքել։ Անկած ես ման են գալիս սիրուն տերևներ, դե անտառը մեզ մոտիկ էր, նայ պապան գործից գալուց էլի որ գտնում էր բերում էր սիրուն։ Հետո որ դպրոց էին գնում հաջորդ դասին, ասած ներքուստ նախանձում էին նրա տերևներից, ինչ սիրուն են, ես որտեղից ա գտել։ Ինքան բան կար դրա մեջ, սենց բարի միամտություն, ասած հեքիաթ մի տեսակ։ Էկան iPhone-ները։ Այնքան գուզեի չգային։ Ճիշտ է, հիմա տեսեք YouTube-ը եմ վարում, իմ աշխատանքն է նաև ու բարես թաթի կտուր։ Ուղղակի ես կենսակերպ պատառել։ Բայց ես ինքս զգում եմ, թե ես ինչքան կախված եմ ինտերնետից։ Ասենք իմ ամբողջ օրը իմ հեռախոսը իմ ձեռն է, անդադար պտի ինչ-որ բանը։ Արտաշես ջան, հետ արի բար, քանի նստած ա թող նստի էլի։ Պապա մեղքի պտի գրկի։ Այսինքն այդ կենթանի շփումը, այդ էմոցիաները կենթանի։ Տեսեք, որ ինտերնետ չկա, մենք շատ քիչ նորություն ենք իմանում։ Հեռուստացույցով էլ ամեն ինչ չի որ ցույց էին տալիս։ Ու մեր նervերը ավելի հանգիստ էր, մեր կյանքը ռիթմը ավելի դանդաղ, հանգիստ ու յուտնի է։ Հիմա գժական sense միացած թող ու բողա, միացած sense ուղակի ոնց որ sense ինտերնետ փոթորիկ ժամանակ հա, ինտերնետում ասենք հետաքրքիր են ա։ Անենց հա ինտերնետը կլանիչ ու հետաքրքիր, դու որ մտնում ես, դու տեսնում ես, որ վայ մի ժամ անցավ, վայ երկու ժամ անցավ, վայ, ասենք առաջ ուզում էիր ինչ-որ նյութի մասին, հա, նյութի մասին, դու պտի գիրքը բացեիր կամ գնայիր գրադարան, վերցնեիր, կարդայիր, ուսումնար, իսկ հիմա Google-ով գրում ես ռապապապապա, Google-ը բերել, նշանակում է, որ նաև ժամանակը, չէ, արագ է, այսինքն որ դու վալա կգնես դեմդ նայում։ Եթե որ ինֆորմացիան արագ է ստանում, ենթագիտակցաբար եւ գիտակցաբար արդեն ժամանակն էլ մի տեսակ արագ է սկսում ֆռալ։ Այսինքն այն ինչ դու առաջանում ես մի ժամում, օրինակ գրում ես գրադարան գիրքեր վերցնում գալիս ես, հիմա դու կասանես 3 րոպե։ Սկսում ես այդ ռիթմը։ Սիրուն դեղնել են կադրը չփոխանցում։ Դավիթի համբերությամբ բաժակը լցվեց։ Այն նշանակում է գրկեք։ Բայց որ դեմով չգնայի բալ, կարող աշ չշեղվել, դիտես Արտաշեսս։ Հա, ճիշտ է։ Հա, ճիշտ ես։ Բա որ ճիշտ եմ, ինչի գնացիր։ Վեր կացվեցի։ Ես չի գիտեի, որտեղ եմ գնում, չէ՞ս։ Հա։ Հա։ Ինչի՞ դու տենց սիմպո ասում ես, քաղցրես շատ ու դու։ Ինչ ես տենց սիրուն ասում ես, քաղցրես ու դու։ Հա, որտեղ լամոգա վերայ։ Ժրայու չի նախ, ժրույա, երկրորդը ժրուն սիրուն բաղջի, կուշեյու։ Այնք այդ բարը շատ սիրում է, ժրայու է ասում։ Դա լավի ջետ, այս Minecraft-ա։ Minecraft ինչով խաղա, YouTube-ով վիդյոներ ա լինում այդ խաղի մասին, թե չէ ինք խաղ չի խաղում այդ տիպի խաղեր։ Հիմա ավարտի YouTube-ը չի նայում, փոքր վաղտատես է։ Դե հիշում եք մի պիրիոդ կար, որ մուլտեր էի դնում, նայում էր բան, հետո զգացի, որ շատ հեշտ ինքը կորցնում է կոնտրոլը, չափի զգացումը ու էլի կախվածությունը։ Այսինքն սկզբում ես օրական մի ֆիլմ կամ մուլտ էի թույլ տալիս նայ։
Հետո ինքը դա դարձեց երկու անգամ, հետո երեք, հետո երբ որ անջատում է, ասում է, չէ, երեք չի կարելի, ասենք անջատում էի համակարգիչը, դուք տեսնեք իր հիստերիայի նոպաները։ Ու արդյունքում ինքը նորից զրկվեց համացանցից բաբշե։ Մենակ մեկ-մեկ եթե մեզնից շուտ արթնանում, մեկից հեռախոսը գողանում է, մանկական խաղաքաշում, մի քիչ խաղում է։ Հա, կյանք։ Ինչերը? Պապկա։ Պապկա, հա, խաղերի պապկայա թաքում բաց է, Խորենի հերավսին է։ Լավ, շատ խոսացի, անջատը մեկ։ Կամ մամայի, կամ պապայի։ Կամ մամայի, կամ պապայի։ Բայ, ենքան առակ անցավ ժամանակը, լսի 7-8 րոպեա խոսում եմ, ինչ չի զգացի։ Եկանք տուն, ժողովուրդ ջան, առաջի բանը, որ ես արեցի, պիլեսոսեցի, սրբեցի, բաղնիկ զուքանը մաքրեցի, փոշիները մաքրեցի, հիմա պիտի լվանա մամանները, Դավիթիս համար սարքել եմ բանան կատնաշորով, սիրով ուտում է։ Ուղղակի զգացի, որ եթե այսօր տունը չմաքրեմ, ես կխելագարվեմ, որովհետև խայտ առակ կեղտոտ էր ամեն ինչ, բոլերը երեխան որ չոչ անում, որ կեղտոտ անում, ես ուղղակի հանգիստս կորցնում եմ։ Մի խոսքով, հիմա շատ հոգնած եմ, բայց կրկնակի ավել գոհու շնորհակալ եմ, որ ես չնայած նրան, որ արդեն հոգնած էի, արեցի ամեն բան, չծուլացա։ Հա կյանք, հեսա ամաններս է լվամ ու մոնտաժը կանեմ, կտեղադրեմ վլոգը, եկեք ստեղավարտեմ, ժողովուրդ ջան։ Լեհու բուբու անի մամա։ Բոլորին ասենք պակա պակա, դա բու դի ասա։ Ծինկի վինկի, ձիպսի, լալա։ Դի ասա պո։ Հադա բուզ մաղութի սպաղվածա, մի խոսքով, լավ մնացեք, ժողովուրդ ջան, պակա պակա բոլորին։